Օգտվելով առիթից, ուզում եմ անդրադառնալ նաև Ադրբեջանի ղեկավարի վերջին հայտարարություններին, որոնք նվիրված էին թե ինձ, թե Հայաստանին. Բոլորդ գիտեք, որ Կովկասում իրեն տղամարդ համարող անձը իր հակառակորդի հետևից չի խոսում, չի բամբասում, չի ակլորանում. Իսկ թե ինչպես է ժամանակին իրեն պահում Իլհամ Ալիևը իմ ներկայությամբ, ոչ միայն ես եմ դա շատ լավ հիշում, այլև Մինսկի խմբի համանախագաները և նրանց երկրների ղեկավարներն են հիշում. Եթե ինչ-ինչ ուժեր քեզ սկուտեղի վրա նվեր եմ մատուցել, ապա հիշիր, որ և դու, և հայրդ պարտվել եք Հայաստանի նախորդ երեք նախագաներին, թե ռազմի դաշտում և թե դիվանագիտության դաշտում. Դու բոլորիս լավ գիտես, որ եթե չլիներ 2018 թվականի դրսի ուժերի մեծ օժանդակությամբ Հայաստանում տեղի ունեցած իշխանապողությունը, ապա դու քո ականջի հետևը ավելի շուտ կտեսնեիր, քան Շուշին ու Հադրութը։ Արցախի հարցը լուծված չէ, քանի դեռ հստակեցված չէ Արցախի կարգավիճակի հարցը, և քանի դեռ արցախայության անվտանգությունը լրջագույն սպառնալիքի տակ է ամեն օր և ամեն ժամ։ Ուզում եմ հույս հայտնել, որ հայ ժողովուրդը չի մոռացել իր արժանապատվության և իրավունքների մասին, չի մոռացել իր հազարամյա պատմության դառը դասերը և հետևություններ կանի, քանի դեռ ուշ չէ։ Պարտության և դավաճանության խարանն այլևս հավերժ կրող իշխանությունները մեզ փորձում են ներկայացնել որպես պատերազմի հրձիկներ, հանրության շրջանում բորբոքելով նոր պատերազմի հետ կապված վախեր։ Ուզում եմ մեկ անգամ ևս հայտարարել, մենք պատերազմի կուսակցություն չենք, մենք պատերազմ չենք ուզում, քանզի անցել ենք Արցախյան բոլոր պատերազմներով, քանզի ինքներս էինք պատրաստ և հիմա էլ պատրաստ ենք ցանկացած զոհողության, այլ ոչ թե հիմար որոշումների և բորբոքված մեծամտության արդյունքում մարդկանց տանել մահվան բերան։ Կապիտուլանտները նոյեմբերի 10-ին ժողովրդին խաղաղությամբ են կերակրում, այնինչ այդ օրվանից մինչև այսօր մենք շարունակում ենք կորուստներ կրել մարդկային, տարածքային, բարոյական, անվտանգային։ Մենք դեմ ենք նոր պատերազմին, ջախջախված բանակով, մսխված սպառազինությամբ, քայքայված պետական ինստիտուտներով, ինչ պատերազմ։ Մենք հո խելագար չենք։ Երբ շարունակում եք պնդել, որ Արցախը չի լինել Ադրբեջանի կազմում, մենք շեշտում ենք, որ նախ պետք է վերականգնենք մեր անվտանգային և դիվանագիտական ներուժը, վերագործարկենք պետական կառույցները, ժողովրդին վերադարձնենք հավատն ու արժանապատվությունը։ Ուստի մեր խնդիրն է առավելագույն ջանքեր գործադրել և նպաստել երկրի ներսում և երկրի շուրջ արդարության վերականգնմանը և Հայաստանի Հանրապետության հեղինակության բարձրացմանը։ Այսօրվա միջոցառումը նվիրված է մեր կուսակցության շարունակական տրանսֆորմացիայի խնդիրներին։ Իր հիմնադրման առաջին իսկ օրվանից Հանրապետականի գործունեությունը համահունչ է եղել պետության առաջնահերթություններին։ Մենք մշտապես ծառայացրել ենք մեր մտավոր մարդկային և կազմակերպչական ներուժը մեր ժողովրդի առջև ծառացած մարտահրավերներին դիմակայելու։ Նույն առաքելությունը
Մենք ունենք այսօր եւ պարտավոր ենք լինելու ավելի ուժեղ, ավելի արդիական եւ ավելի կազմակերպված։ Մեր կուսակցության համար այլևս գերակա է իր տրանսֆորմացիայի դրամաբանությունը կառուցել կուսակցության ինստիտուտների կայացման եւ հզորացման ուղղությամբ, ինչը ըստ իս առաջնահերթ է հետեւյալ 6 հիմնական ուղղություններով։ Առաջին, կուսակցության կենտրոնական մարմնի պրոֆեսիոնալիզմի զարգացում եւ ամրապնդում։ Երկրորդ, տարածքային կազմակերպությունների օպտիմալացում եւ արդյունավետության մեծացում։ Երրորդ, կուսակցության անդամների թվի եւ ակտիվության փոխ կապակցվածության ապահովում։ Չորրորդ, կուսակցության արտաքին գործնեության արդյունավետության մեծացում։ Հինգերորդ, կուսակցության արժեքային ուղղվածության եւ պրակտիկ գործնեության ներդաշնակեցում։ Եվ վեցերորդ, ներկուսակցական ժողովրդավարության պահպանում եւ ամրապնդում։ Կուսակցության կազմակերպական ուժի մեծացման տեսակետից հատկապես առաջնահերթ նշանակություն ունեն իմ կարծիքով առաջին 3 ուղղությունները։ Իհարկե, ներկայացված ուղղություններից յուրաքանչյուրը լրացուցիչ քննարկումների, մշակումների, մանրամասն ծրագրերի եւ իրականացման ճանապարհային քարտեզի անհրաժեշտություն ունի։ Վստահ եմ, որ մեր աշխատաժողովը դրան հաջորդող ժամանակահատվածը, ինչպես նաեւ այս տարվա վերջին նախատեսվող Հայաստանի Հանրապետական Կուսակցության համագումարը կնպաստեն մեր առջև ծառացած խնդիրների լուծմանը, ի նպաստ մեր երկրի եւ մեր ժողովրդի։ Հաջողություն եմ մաղթում այս աշխատանքներին։ Մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում դոկտոր Շրապելին, Կոնրադ Ադենավեր հիմնադրամին, մեզ օժանդակելու, մեզ աջակցելու եւ օգնելու, որպեսզի կարողանանք առաջ տանել մեր երկրի առջև ծառացած խնդիրների համար մեր պայքարը։ Ոչյե Ոչյե ծանրությունը շատ է։ Это Инненна, там еще... Левончик инзер. Пацаны у меня дрожжу. Адо, Левончик инзер. Надо что-то.